Հագույթ Թովմասյան համեցեք։ Շնորհակալություն, հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ։ Պարոն Հակոբյանս, պիտի ներողություն խնդրեմ, որտեղ թեմայի շուրջ չեմ խոսելու, ուղղակի շնորհակալություն հայտնեմ ձեզ, այնուամենայնիվ ձեր պրոֆեսիոնալ աշխատանքի և զեկույցի համար։ Եվ պարոն Սիմոնյան, ինձ հանրային հեռուստաընկերությունից փրկել պետք չէ, հանրայինում աշխատում են իմ շատ ընկերներ, և այն հարցերը, ինչ որ ես բարձրացնեցի, իրենք բոլորը կիսում են, և խնդիրը եթե կա, խնդրի մասին պետք է խոսել ու խնդրին տալ լուծում։ Չխոսելով և այդպես իրար պահելով հարցը չենք լուծի, որովհետև այդպես արեցինք, որ մինչև հիմա մեր երկրում շատ խնդիրներ մնացել են կնջրոտ։ Իսկ հիմա իմ հիմնական ասելիքը։ Անկեղծ ասած, ես այսօր եմ ծանոթացել, որ երեք իմ գործընկերներից մեկը, Վլադիմիր Վարդանյանը, անդրադարձել է ինձ, ինձ համար անհասկանալի պատճառներով և անհասկանալի ձևակերպումներով, և ավելին, անցնելով բոլոր թույլատրելի սահմանները, վիրավորական արտահայտություններ է արել իմ հասցեին, որը ինձ համար բացարձակապես անհասկանալի է։ Խոսել է ինչ-որ նախագծի մասին, որ ինքը օգնել է այս նախագծի կայացմանը կամ չգիտեմ ինչ-որ խմբագրական աշխատանքներ է արել։ Նախ ուզում եմ տեղեկացնել քաղաքացիներին, որ այն նախագիծը, որի մասին խոսում է Վլադիմիր Վարդանյանը, Ադրբեջանի քաղաքականությունը դատապարտելու մասին է, գերիների չվերադարձի մասով։ Եվ այդ նախագիծը ես ենթադրում էի, որ պիտի աներ իհարկե իշխող խմբակցությունը, և առավել ևս նույն Վլադիմիր Վարդանյանը լինելով պետաիրավական հանձնաժողովի նախագահ, բայց չի արել, մենք ենք ներկայացրել անկախ պատգամավորներով, և ինքը իր պաշտոնական պարտականություններից բխող աշխատանք է իրականացրել խորհրդանում։ Ընդ որում, երբ որ մեր գործընկերներից Գորգե Որքյանը նրան առաջարկել է մի հատ էլ ինքն այդ տեքստը, սիրահոժար ասել է, այո, ես էլ նայեմ, իհարկե միջազգային իրավունքի մասնագետ եմ, կնայեմ, և այսօր գալու երեսով տալ ասել, որ ձեր նախագիծը անգրագետ նախագիծ էր, ես ուղղել եմ, էլ չեմ ուղղելու, ներողություն, դուք որևէ մեկի նկատմամբ մեծահոգություն կամ բարեգթություն չեք ցուցաբերում, դուք ընդամենը կատարում եք ձեր պարտականությունները, որի համար վճարվում եք, ի դեպ ես էլ որպես ընկերության սեփականատեր, որպես հարկատու, ձեզ վճարում եմ դրա համար։ Եվ դուք պարտավոր եք կատարել այն աշխատանքը, ինչի համար կոչված եք ազգային ժողովում։ Եվ ի դեպ, նույն Վլադիմիր Վարդանյանը ուզում էր դառնալ այդ նախագծի համահեղինակ, ինչին մենք դեմ ենք եղել։ Եվ եթե խոսում է, անցնում է գծեր, ուրեմն թող մտածի, որ ասելու շատ բան կա։ Այնուամենայնիվ, ես ուզում էի նաև մի բան հասկանալ։ Եթե պարոն Վարդանյան այդ նախագծի վրա աշխատանքը մատուցում է որպես, չգիտեմ, վերին աստիճանի բարեգթություն մեր համար, և ինչ-որ թերևս ակնկալում է գումարներ, կարող էլ ասել, որ դա վճարովի ծառայություն է, մենք կմտածենք, իր ծառայությունից օգտվում ենք ընդհանրապես, թե ոչ։ Եվ ընդհանրապես այն ինչ դիսկուրս է խորհրդանում, 1000 մարդու հետ 1000 բան են քննարկում, տասնյակ հազարավոր տեքստեր են օրվա մեջ խմբագրում, և անհասկանալի է ընդհանրապես իր վրդոմունքի պատճառը, և եթե որոշ մարդկանց նկատմամբ ջղայնություն ուներ, ու անհասկանալի է, թե ջղայնությունը ինչու հատկապես որոշեց, որ իմ մասով պիտի արտահայտի։ Եթե այդքան համարձակություն ունեք, կարող եմ ուղեկցել սահմանին մի ծննդավայր, եկեք ադրբեջանցիների հետ ձեր ագրեսիան ցուցաբերեք այնտեղ։ Եվ այդ ուզում եմ նաև գրագիտության մասով նույն Վլադիմիր Վարդանյանի գործունեությանը անդրադառնալ, 2 տարի իշխանական խմբակցության մոտ 8 տասնյակ պատգամավորների, նույն Վլադիմիր Վարդանյանը իր հանձնաժողովով, որպես ինքը ղեկավար, իրականացնում էր դատաիրավական բարեփոխումների անհամալիր փաթեթ, և պարբերաբար բերում էր նախագծեր խորհրդարան, որ սամանդրական դատանի հարցը պիտի լուծվի, ճգնաժամը պիտի կարգավորվի, և ամեն անգամ ապտակ էր ստանում շառաչում սահմանադրական դատանից իրավական անգրագիտության համար։ Եվ մարդը ամբյոնից խոսում է գրագիտությունից, ընդհանրապես խոսում է այնպիսի հարցերից, որոնց մասին գոնե պիտի լռի։ Չշարունակեմ այլ մնացած թեմաները իր կյանքի մութ պատմությունների մասին, դա էլ երևի ուրիշ առիթ կլինի։ Ես ուզում եմ նաև ասել, որ այստեղ հորդորում էր կամ չգիտեմ հոխորտում էր Վարդանյանը, թե նոր նախագիծ եք բերել, այդ նախագծի վրա չեմ աշխատելու։ Բնականաբար չես աշխատելու և չենք էլ թողելու, որ աշխատես,
Եվ մենք այո, վաղը քննարկելու ենք Արցախի դեօկուպացիայի մասին նախագիծը, որի նախաձեռնությամբ հանդես են եկել դարձյալ անկախ պատգամավորները, եւ մենք հասնելու ենք այդ հայտարարության ընդունմանը, որովհետեւ դա դու պիտի անեիք որպես իշխանական խմբակցություն, եւ Արցախի ապագան այս իշխանական խմբակցությունը ինքը գոնե պիտի ուրվագծեր հեռանալուց առաջ։ Եվ այնպիսի տպավորությունը մի քանի անգամ ասել եմ, որ Արցախը մենք ունենալու ենք մեր պատմության մեջ այս խորհրդանին հիշելու ենք որպես Արցախը հանձնած խորհրդարան, եւ գոնե մենք պետք է որևէ փաստաթուղթ ներկայացնենք, որ հասկանան ամբողջ աշխարհում, որ Արցախի նկատմամբ մեր պահանջատիրությունը եւ ընդհանրապես Արցախի վրա մենք վերջին դուրը չենք շրխկացրել, ու այդ նախաձեռնությունը վաղը քննարկվելու է, եւ շատ լավ է, որ քննարկվելու է առանց Վլադիմիր Վարդանյանի հուսամ որ չի գա, կամ եթե գա, այնտեղ պատասխանը կստանա։ Եվ ընդհանրապես ես չեմ սիրում որևէ տեսակի հանրային դիսկուրս վիրավորանքի տիրույթում։ Եվ միշտ իմ բոլոր քննադատական ելույթներում ես չեմ անցել որևէ սահման, առավել ևս անձնական վիրավորանքների դաշտ երբեք չեմ մտել։ Ինչքան եղել է իմ քննադատությունը սուր, ես երբևէ որևէ գծեր չեմ անցել։ Նույնը ակնկալում եմ իմ դիմացինից։ Եվ եթե կփորձեն որևէ անգամ որևէ գիծ խախտել, շատ ավելի կոշտ պատասխան կլինի։ Եվ այսուհետ հորդորում եմ կոռեկտության, բարեկրտության, տարական կանոնները պահպանել։ Շնորհակալություն։